Ես ոչ Նիկոլին եմ ընտրելու, ոչ Քոչարյանին, ոչ Սերժին, ոչ դաշնակներին, ոչ էլ Արամ Սարգսյանին։ Երեքից մեկին, բայց հələ չեմ որոշել ում է։ Ոչ այն հիները, ոչ էլ ներկան, նոր մարդիկ։ Դեռ չեմ կարող որոշվել, բայց հակված եմ, որ չեմ գնալու։ Իսկ ինչու՞։ Այսօրվա մեր թե գործող իշխանությունը, թե ընդդիմությունը ինձ մոտ մտավախություն են առաջացնում, եւ ես կարծում եմ, որ այնտեղ ավանտյուրիզմից բացի ուրիշ ոչինչ չկա։ Քաղաքական դաշտում էլ եմ ասում, շիլաշփոթ է, խառնաշփոթ է։ Իշխանության տեսանկյունից իրենք իրենց գործը լավ անում են։ Այ ընդդիմադիր դաշտը սովորական մարդու համար դժվար է կողմնորոշվել, եթե դու երեկ որ մեկին համարում էիր ընդդիմություն, այսօր այդ ընդդիմությունը եղած ընդդիմության վրա է դարձել ընդդիմություն։ Ի՞նչն է օգնել ձեզ, որ կողմնորոշվեք։ Աչքիս առաջ տեղի ունեցող փոփոխությունները։ Անվտանգության հարցերն ամենակարևոր, ուրիշ ոչ մի բան։ Կարանք սոված էլ լինենք, ես իմ ինչ, բայց անվտանգությունը ամենակարևորն է։ Գնալու եք բայց ընտրության։ Այո, բայց ում կընտրեմ, հələ դեռ պարզ չի։ Այ հենց պիտի քարոզարշավը հավանաբար նպաստի, հա, դրան։ Չեմ կարող ասել, չեմ հավատում ոչ մեկի։ Այսինքն այդ օրը վեր եք կենալու։ Մտածեմ ում կընտրեմ այդ օրը, տենց պատահականության սկզբունքով։ Այսինքն նույնիսկ հնարավոր է պարզապես ջնջեմ բոլորին։ Վերջ։